Hamacık. Ես երևում է շատ կոնկրետ առաջարկներ, որ անում եմ, փորձարկում դա եւս շուրջ տալ ի վնաս մեր ընդհանուր գործի։ Այսինքն ես պարզ տրամաբանական բան եմ ասել, մենք 33 այսօր ստեղ ծայն ունենք, դուք եք որոշում ինչքան դրա վրա ավելացնեք։ Մենք չենք կարող ավելացնել 33-ը, մեր սահմանը այդքան է։ Հիմա եթե դուք ուզում եք ընտրվի, ավելացրեք այնքան եւ այս բաներն էլ մի արեք, որ ընտրությունը տեղի ունենա։ Այսինքն հիմա դուք ինքներդ եք բացահայտում, որ դուք իսկապես մի հատ սխեմայով եք աշխատում, որ բացահայտում է, որ այդ 5 անվավերը դուք եք արել։ Այն 1 անվավերը դուք եք արել։ Ինչու՞, որտեղ ասում եք թողեք մենք կազմակերպենք։ Էլ լավ է կազմակերպում եք, էլի։ Թողեք մենք, այո, դուք եք կազմակերպում։ Հնեցել մի հատ առաջարկեք, քթե դրանով էլ հիանում եք, հա։ Մենք բանչանենք, մի առաջադրեք, դուք գնացեք մի կողմ քաշվեք, մենք կգանք ձեր փոխարեն ձեզ կընտրենք։ Յա։ Այսքան հարիֆ եք մեզ տեսե։ Այսինքն բայց ի՞նչ եք, այսինքն ձեր այդ առաջարկը ոչ միայն վիրավորական է, այլ ուղղակի այդ պրոդուկտիվությունից եք խոսում, կոնստրուկտիվությունից եք խոսում, եկեք նենցանենք արագ առաջ գնանք։ Ես մի հատ բան ասեցի, մի անգամ ոտատակ տվեք, դե գնացեք ինչ ուզում եք արեք։ Այստեղը թափուրտ կմնա, ինչքան ուզում եք, թո թափուր մնա։ Իսկապես ոչ ոք չուզում գատեն նստի։ Սրում եք, մենք էլ կսրենք։ Ինչ եք ուզում անեք սրանով։ Մի օր էլ սենց զբաղվենք այս մանկապարտեզով, է հետո։ Արձագանքեք, պարոն Սաղաթելյան։ Հիսում եմ Արմեն Ռուստամյանի յուրաքանչյուր խոսքը։ Կունեք, պարոն Ռուստամյան, պարոն Սողոմոնյան, Սաղաթելյանի ասածին։ Չունեք։ Դուք էլ չունեք արձագանք։ Շատ լավ, անցանք հաջորդ հարցին։